ջարդը, որ սկսվել է, միջև ջարդի մի քանի ժամ կամ մի քանի օր առաջ, հորս, հորակույրը ասել է, տատուս ասել, մայրամ ասել է, աղջիկներ ունես, մի հատ տղա ունես, տղետ միակ պուչուրնա, եկալ պախնենք Ամերիկա, տատս իր ամուսնու բանով ասել է, չէ չեմ կարա, որս հորակույրը գնացել է, տատս մնացել է, պատմում է հայրս, ասում է մի մութ ու խոնավ, մութ վաներ, եկան ասում է մեր տան հայատը ու վրա են տվել, վրա տայելով ասում հարցակում է եղե, որից հետո ասում է էլ չեմ հիշում, մերս ինձի գրկեց ու հելել ենք դուս, մեկ էլ հայրս ասում է այն եմ հիշում, որ գայլերի որնոց եմ լսում, հա միջև որնոցը լսելը, ասեց հիշում եմ, թե որ գրկում է իրազավակին կին արմատը, երեխու դեմքը դեպի հետև այլում, ասում է հայրս ասեց ես տեսա ինչպես թուրքի յաթաղանը են ծուր բանկա չէ, սուրը եկավ մորս գլխի խփեց, արում, արում, ասում է ես աշկերս փակել եմ, մեկ է զարտնել եմ, ասում է այն պահին գելերի որնոցից, գելերի մեջ, մեկ է շների հաչոցներից, հենց ըտեղից ասում է արդեն եկել են անգլացիք են, թե ամերիկացիք, ինձի տարել են, որ պանոցն են, բանարե, որ պահեն, ես այնա, ընկել է որ պանոց, ու որպանոցում թուրքերը իմացել են, որ այդ ֆաբրիկատորյան ընտանիքի միակ զավակը, տղա զավակը, ողջ է, ինչ-որ բաներում է, որպանոցներում է, ասմա որպանոցի աշխատողները ինձի վեկալել են աղջկա շորեն հարցրել, որ թուրքերը չգտնեն, հորս հորակույրն է տեղյակ եղել, խաբարը հասել իրան, որ եղբայրդ որդին ողջա, ես ինչ մանկատունում է, գալիս է մանա գալիս, իր եղբայր զավակին գտնելու, ճանաչում է մեշկի խալով, մեկ էլ ճանաչում է թևի բարակությունը, մի թևը բարակ է եղացելնում, իծն է, դրանով ճանաչում է, տանում է ինքը, պահում է, մեծացնում է հորս, հայրիկիս, մեծացնում է իր ամուսնու հետ։ Ասնեմ պապենական կողմին, զբաղվել է պապս առաջնահերթ եղել է այդ ֆաբրիկա ստեղծողը, որ ստեղծել է այդ բանը, եղել է պապուս հայրը, Գրիգոր ֆաբրիկատորյանը, որը ամերիկայից ուղտերով գործիքներ, մորձիքներ, այդ էղաչ սարկավորումները բեր է հասցրել է խալբերտ, բայց միջև էտ էլ մի բան ասեմ, որտեղ գնաց է աշխատել է, որպես բանվոր աշխատ է ու իրա կյամարի մեջ ոսկի է ունեց է, նախորոք պադրաստված գնացել է ու որտեղ որ Ամերիկա եղել է, իրան ձևացրել է որպես համր, համրը ձևացել ու ամբողջ է ստանուկ գործիք մորձիքները ընտելացվել է իրա ուղեղի մեջ, որից հետո կյամարը հանե, ասել է ես արնում եմ, դուք ուզում եք ծախեք, ես արնում եմ, արնե ու բերել է խալբերտ քաղաքը, կարուցել է այդ մեծ վիտխարի շենքը, իրանք էլ հինգ աղբեր են եղել, հինգ աղբերով սկսել են իրանց հոր
Գործը շարունակել, մետաքսի գործը շարունակել, իրանք եղել են 5 եղբայրներ, այսինքն իմ հայրիկի պապիկը, 5 եղբայրներ, նաև 5 քույր, իրանք շատ-շատ մեծահարուստներ են եղել, շատ մեծահարուստներ այդ Խարբերթի մեջ, որ զբաղվել են մետաքսա գործությամբ, այնտեղ թե բոժոժը ոնց է ստեղծվում, ոնց է արտադրվում, ու այդպես նվաճել են շատ-շատ շուկաներ Եվրոպայում, Ամերիկայում։ Այս ազգանունը, որ առաջացել է, այդ ազգանունը մեր վրա, մեր ազգի վրա առաջացել է թուրքի սուլթանն ատոնը, հորս պատմելու եմ ասում, մեր իրական ազգանունը եղել է Իփեքչյան, Իփեքչել մետաքսա նշանակում, Իփեքչ, որ սուլթանի չեմ անում, այն բարի սուլթան կա ինչ-որ թուրքերի մեջ, այդ սուլթանի աղջկա նշանդրեքի ժամանակ, իմ պապս իր ձեռքով մի հատ մեծ խալիա գործե տարելա նվերա տվե, որի ամենամեծ նվերը ընդունելա էտի, որից հետո ասելա ազգանունը ինչպես ա, ոնց ասելա Իփեքչյան, այս բարերը հորս շուրթերից հնչած բարերն եմ ասում, ասումա թուրքի սուլթանն ասելա նա Իփեքչյան, Ֆաբրիկատորյան օլաջախ, Ֆաբրիկատորյան, այսինքն արժանի է այդ ազգանունին, ու տենց ազգանունը մեր գերդաստանի փոխվել է Ֆաբրիկատորյան։ Մի տարի ղրիմում էի մի հատ մեծահարուստ մարդու, գործունյա մարդու հետ կապ ունեի, ասեց, դե որ շատ ես ուզում, արի ես ինքը գնում գալիս էր, էլ ես իր ամոտ էի աշխատում, ղրիմում, ասում է, այս անգամ արի ես հետը ստանեմ, բայց որ քաղաքն է, ինչ ա բան, հետո հաշվարկեց, որ Ստամբուլից մի չէ Խալբերթ, այդան ասենք, այն վաղ, հազվելի ես իմացա, որ Խալբերթ չի անունը, արդեն Ալազիզա, Էլազիզա, Քարտեզով նայեցինք, ասեց, այդքան ժամանակ չեմ ունենա, որ քեզ տանեմ Էլազիզ, նորից հետ գամ Ստամբուլ, նոր գամ, հաջորդ անգամ, էլ հաջորդ անգամ արդեն ես եկեմ։ Ճիշտ ես, որ նշեցի, մենք Ավստրալիայում էլ արյունակից հարազատ ունենք, որպես ինձ հոր եղբայր, ինքը գնացել էր երևի մի 6-7 տարի առաջ, հա ինքը գնացել էր հենց այդ կոնկրետ այդ տեղը, այդ 5 եղբայրների շենքը քանդել են իրանք, այդ ֆաբրիկան, որը որ տակը ֆաբրիկան է, իրանք ինչ-որ սուպերմարկետ են կառուցել, ու չեմ հիշում, սա ասեց սուպերմարկետի անունը, թե տվյալ տեղի փողոցը նշել են 5 եղբայրների փողոց։ 5 եղբայրների փողոց ա կոչվում։ Խանութը թե բանը Տիգրանն ասաց, որ հենց մտնում ես այդ սուպերմարկետը, նկարը կա։ Ահ, ճիշտ այն մոտել կա։ Շատ զարմանալի է, թուրք Արարածը գիտի, որ էտի ուրիշի հողերա, հայի հողերա եղել, ու ինչի հիման վրայա, եթե էտ ոխերիմ թշնամիա, պապենական մեր նկարն է, հենց մտնում ես ներ, դեռան առջևում դրած նկարը մեծ։ Կարող է իրանք վերարտադրել են Վրոձի թուրք հայղի այդ ապրողը, ու նույնիսկ մի սենց հարցեր կա հայրենասիրական պահովասեմ, նոր որ ասի բանի հարսանիքն է եղել, խալիա գործ է, 5 թուրք են եղել, 5 փաշաներ են եղել, գեներալ է ինչ է փաշա, այդ մեջի բարին, որը խալին պապես նվիրել է, ասել է արի ազգանունը փոխենք, մի հատ թուրքի ազգանուն կպցնենք, որ քեզի ձեր չտան, մեկ էլ ասել է, կասես բան եմ, ես մուսուլման եմ, պապս հրաժարվել է, ասել է, չեմ կարող։